Վիճակի ամրագրումից որպես նորմալ, մինչև փոփոխությունների այս ամեն չափ։ Սկս ամրագրության փոփոխությունների։ Չէ, հանգուցալուծման այս ամեն չափ։ Տարբերակների, օրինակ ազգային ժողովն ինչ կարող է անել։ Ազգային ժողովը ընտրում է սահմանադրական դատարանի դատավորներին։ Դատավոր ոչ թե անդամ։ Ես նորից եմ ասում, այո, մենք սահմանադրական դատարանի դատավոր ենք մենք ընտրում։ Դե միշտ անդամ ենք, միշտ անդամ ենք։ Ազգային ժողովը ընտրում է Հիմա ես չեմ կարող ասել ինչա լինելու դատավոր, ինչա լինելու անդամը, ես կարող եմ ասել, որ արձանագրենք, որ կա անորոշություն, կարծում ստեղ բոլորը համամիտ են, արդվազն ասենք, այդ նա որ բոլորը համամիտ են, անորոշություն կա, եւ մենք կարիք ունենք ինչպես հայն լայն հասարակության շրջանում, այնպես էլ հատկապես մասնավորապես դատարանի կազմությանը մասնակցող մարմինների շրջանակներում դատավորների ընդհանուր ժողովն է, կառավարությունն, ազգային ժողովն է եւ նախագահ, հա, այս մարմինների եւ այդ մարմինների ներկայացուցիչների շրջանում լայն քննարկում ծավալել, որպեսզի հասկանանք մեր երկիրը ճգնաժամից ո՞նց է դուրս գալու։ Այս համատեքստում ձեր մասնավոր, շատ մասնավոր հարցին ինչ են լինելու անդամները, չեմ կարող։ Կառավարությունն օրինակ տեղնացու առաջադրի, որովհետեւ ըստ Վահե Գրիգորյանի հիմնավորման պայմանի սահմանադրական դատանում երկու դատավոր են, նշանակում է չկան դատավորներ։ Ես գնալ հարցնել կառավարությունից։ Հնարավոր է տեղնացուներ արել։ Ես նաեւ չեմ գտնում։ Չէ, եթե գնանք այդ տաբանով, կանխավարկածով, եթե ֆիքսում ենք, որ դատավորները դատավոր են, անդամները դատավոր չեն, ստայտնում ենք երկու դատավոր, ապա բոլոր մարմինները դիտան, հերթը այնպես է, որ սկսած կառավարությունից, բայց 7 հոգու մասին չէ՞ տարբերություն, այսինքն Հիմա նայեք, հերս սկսվում է կառավարությունից, բայց եթե այդ ճանապարհով ենք գնում, բոլորն են միանգամից մասնակցություն պիտի դերեն, որտեղ պիտի արագ։ Չէ, եթե կառավարությունը առաջադրում է, հետո այն մյուսի հերթնա, չէ՞, հետո այն մյուսի հերթնա։ Կառավարությունը 3 անդամի իրավունք ունի, եթե առաջադրեց, արդեն կորը։ Հա, բայց այդ այդքան է ողջունելի ճանապարհ չի, կառավարությունը 3 դատավորի տեխնացու առաջադրի, 5 մարդ, 5 դատավոր ունենանք, ասենք վերջ բավարարական։ Չէ, ես խոսում եմ լայն կոնսենսուսի ճանապարհով ճգնաժամի հաղթարման մասին։ Կարծում եմ, որ ձեր առաջարկած տարբերակը մի քիչ ավելի այսպես ուժային եւ լայն ընդունելություն չի կարող գտնել։ Բայց քննարկի ինչ են կարծիքը։ Ես տարբերակին կողմնակից չեմ։ Քննարկում է Զոյան։ Երբ կսկսվի վերջը հանրային քննարկումը, հարցի լուծում երբ կարելի է ակնկալել։ Դե ըստ էության բոլոր մարմինները, որոնք այդ նամակը ստացել են, չնայած որ ասեք միջև այդ նամակ դատարանի կազմությանը մասնակցել։ 4։ Ստացվում է Զոյանը։ Ես մոլացա արդեն այս հարցը ինչ էր ասում, ժողով։ Եվ քննարկել։ Հստացան կարող էին եւ արդեն սկսված լինել, սկսած Վահե Գրիգորյանի երթնակալության պահից, հա, հիմա բայց նաեւ առից կա արդեն պաշտոնապես նամակ է ստացել։ Ես պարտավորված եմ համարում ինձ ուղղել այս նամակը մնացյալ 131 պատգամավորներին, որովհետեւ դա ազգային ժողովի նաեւ մասնակցություն, ազգային ժողովը ազգային ժողովի նախագահ չի, ոչ թե ֆրակցիաներ, նա 132 պատգամավոր։ Ստացվում է, որ մենք իրավաբանը այսպես օրակարգ են թելադրում եւ նաեւ տեսակետներ կան, որ իշխանությունը պարզապես խնդիր է դրել համարական դատարանում իշխանությունը զավթելու, յուրացնելու զավթելու, զուրպացնելու։ 138%-ով համաձայն չեմ ձեր ձևակերպումների հետ։ Այդպես չի ստացվում։ Ձևակերպումները չեն։ Չգիտեմ ունեն այդ ձևակերպումների հետ 138, նույնիսկ այս պայն արդեն 139.5%-ով համաձայն չեմ։ Ես կարծում եմ, որ ճգնաժամը առկա է անկախ նրանից, այդ նամակը կլիներ թե չէ, այդ հայտարարությունը կլիներ թե չէ, եւ ի վերջո տարբեր քաղաքական ծորտիչներ, հասարակական իրավաբաններ, տնտեսագետներ ժամանակի այս կամ այն կտրվածքը չի հարցեր են բարձրացնում, որոնք գրավում են հասարակության ուշադրություն կամ ֆիքսում են արդեն իսկ եղած, բայց մինչա չնկատված ինչ որ ճիշտ։ Պարոն Զարգասյան, ճգնաժամը ինչպես է արտահայտվում։ Վերջոքոչյանի հետ իրավիճակը ախտորոշելու բանալի կա։
եւ դա ինչու՞ն է։ Ուրեմն խնդիրը ոչ թե իշխանությունների կողմից վստահելի դներ չլինելու, դա շատ նեղ է։ Խնդիրը մեր պետականության մասին է։ Մենք որպես հանրույթ ձևավորել ենք պետություն, ձևավորել ենք առանձին ինստիտուտներ եւ բոլորին օժտել ենք այս կամ այն լիազորություններով, հա։ Հիմա այդ ամենակարևորը այդ ինստիտուտներից երևի կամ ամենակարևորներից մեկի նկատմամբ չկա հասարակական վստահություն։ Եվ այդ ինստիտուտը տարիներ շարունակ եղել է, չգիտեմ, ինչ-որ հարցերը պարտակող, բողոզող, այստեղ մեկ եք դուրս դան փողոց հարցում ունենք, բարձր վստահություն հաստատում եմ նկատում։ Սա ճգնաժամ է։ Անկախ նրանից օրվա իշխանությունների քինքի ով է հաճելի, ով չի հաճելի, այդպես չի է, իսկ չի պետք նայել այդպես։ Հաճախ խնդիր է դրված փոխել Հրայր Թովմասյանին նախագահի աշխատանքը։ Հրայր Թովմասյանին փոխելու խնդիր դրված տեսականորեն լինել չի կարող, որովհետև որևէ մեկը, լինի դա ազգային ժողովը, լինի դա հանրապետության նախագահ, լինի դա կառավարությունը, վարչապետը կամ այս կամ այն կուսակցությունը, այդպիսի չկտի, այդպիսի իրավասություն լիազորությունով ոչտված չի։ Պարոն Մերզոյան, այս իրավիճակում, այսինքն Հրայր Թովմասյանը չպետք է որոշում ներկայացնի, մինչև որ ՍԴ-ում իրավիճակը հանգուցալուծվի։ Գիտեք, այս հանգուցալուծման մեջ մեծ ավանդ պետք է ունենան բոլորը։ Եվ այդ թվում, եվ ես նույնիսկ ասեի առաջին հերթին Հրայր Թովմասյանը, այստեղ իր